Ներսեսյան Եվգենիա. Ահա, հեսա, ներսեսյան Եվգենիա. 17-տարեկան քաղաք Աշտարակ։ Այո։ Եվ բաց թողում ինչ ուղություն ես բարելու, այդ ի՞նչ է նշանակ։ Դե չի որոշել դեռ։ Հիմա որոշել ես։ Հիմա որոշել եմ։ Ինչ ես բարելու։ Ինչ որ բան կարծ աղելու։ Չէ, նորա որոշել եմ, ի՞նչ բան։ Հիմա որոշել ես վերջապես, թե՞ չէ։ Ուզում ես սկսենք ընթացքում կորոշես։ Այո։ Հա։ Այո։ Կամ դու պարես, մենք որոշենք դու ինչ պարեցիր։ Ճիշտ է, չի կարող որոշեք ինչ պարեցի։ Իսկ որոշել ես ինչի համար ես եկել։ Գուցե սխալ է ասեք։ Չէ, ճիշտ եմ։ Ճիշտ ես եկել պարելու նախագի։ Հա։ Իսկ ինչի համար ես եկել։ Եկել եմ ուժերս փորձելու համար։ Ուղղակի եկել եմ ուժերս փորձելու։